Մենք ուղիղ եթերում ենք, իմ հյուրն է Երիցիրանի կուսակցության նախագահ Զարուհի Փոստանջյանը եւ այսպես Տիկին Փոստանջյան ՀԱՊԿ երեք որոշում կայացրեց եւ ամենայն հայոց Նիկոլն էլ հայտարարեց, որ պիտի գնան աջակցելու, ՀԱՊԿ աջակցելու է Ղազախստանի իշխանություններին, այն նույն կրճկվայա, չգիտեմ, ճկվայա, ասեց մի հատ անով մեկը կա, ես հատուկ եմ հեգնելով ասում, որովհետև ինքը եթե հիշում եք, շնորհավորեց հատուկ Ալիևին այդպիսի հաղթանակի համար, այսինքն թուրանական, թուրքական, օսմանական մեծ ծրագիրը, այսպես ասած, կյանքի է կոչվում, այս պարագայում շնորհիվ Էրդողանի, Ալիևի եւ Ղազախստանի եւ հիմա էլ այն որ ողջ հայ ժողովրդի Հայաստանում Արցախում ապրող հայ ժողովրդի անդորը խախտվեց, խաթարվեց բոլորի կյանքին, վտանգ է սպառնում, երկիրը ջլատված, մասնատված, հանձնված, պառակտված, ստորացված, նվաստացած, հիմա այլևս մեծ սարսափով վախ կա, որ դա տարածվելու է այլ երկրներում ապրող հայության վրա, այս պարագայում նաև Ղազախստանում։ Դուք նախնական զրույցում նկատեցիք, որ այստեղ մեծ ծրագրի մի մասն է, հատկապես այստեղ անմասն չի, ես ամեն ինչին, այսպես ասած, մի հատ նախագահ անով մեկը բան ունենք, նախագահի աթոռը զբաղեցնող մի անձ կա, որը փայլուն փառահեղ ձևով իր ողջ ծրագիրը իրականացնում է, այս պարագայում էլ կարծում եմ այստեղ անմասն չէ։ Խնդրեմ։ Արմեն Սարգսյանի մասին է խոսքը։ Դե գիտեք, Արմեն Սարգսյանի կապը նախկին նախագահ Ղազախստանի նախկին նախագահ Նուրսուլտան Նազարբայևի դստեր, այո, Դարիգա Նազարբայևայի հետ Ես նրանց, այսպես ասած, կապի մասին, գործընկերական կապի մասին տեղեկացել եմ Բրիտանիայի կառավարության կողմից հրապարակված պաշտոնական փաստաթղթերից, երբ ուսումնասիրում էի, թե Արմեն Սարգսյանը արդյոք հրաժարվել էր Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից եւ ինչ քաղաքացիություն ուներ եւ արդյոք նրա քաղաքացիություն ունենալը բավարարում էր մեր արդի օրենքի պահանջներին, որով նա կարող էր դառնալ որպես Հայաստանի Հանրապետության նախագահ, այսինքն կարող էր, այսպես ասենք, այն ժամանակ Սերժ Սարգսյանը նրան նշանակեց։ Երբ ուսումնասիրում էի եւ պարզեցի, որ իհարկե նա չէր կարող դառնալ, որովհետեւ նա վաղուց արդեն հրաժարվել էր Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից եւ այդ տիկնոջ հետ ունեին համատեղ գործնեություն ծավալելու վերաբերյալ նաեւ հրապարակված պաշտոնական փաստաթղթեր եւ այդ փաստաթղթերից պարզ էր դառնում, որ իր ընկերուհին, այդ Դարիգա Նազարբայևան, որը բավականին նաեւ մեծ կոռուպցիոն գործընթացների մեջ էր խառնված եղել հենց Բրիտանիայում եւ այդ մասին նաեւ հրապարակումներ եւս կային, այդ ընդհանուր մինչեւ դատական process-ներ։ Հիմա հավանաբար միասին են որոշել օգնության գնալ Նիկոլը, Արմենը եւ այդ որոշման ներքո էլ այս մեր զորքերը փաստորեն տեղափոխում է նաև Ղազախստան առանց մեր ազգային շահը հաշվի առնելու։ Այսինքն նորից գործում է իրենց նեղ անձնական շահերը, մենք այսպես պետք է դա գնահատենք, եւ այդ նեղ անձնական շահերը նաև պայմանավորված են այս կոռուպցիոն գործընկերության շրջանակներով։ Կոռուպցիոն գործընկերության շրջանակները ներառում են նաև Արմեն Սարգսյան, նաև Դարիգա Նազարբայևա եւ այլն։ Բայց մյուս կողմից երբ նայում ենք թե ինչ է տեղի ունենում Ղազախստանում, ապա հասկանում ենք, որ սա գլոբալ աշխարհաքաղաքական process-ի մի մասն է, ինչ որ այստեղ կեղծ տեղի ունեցավ, իբրև թե մերժում էին Սերժին, բայց իրական ոչ մի մերժում է տեղի չի ունեցել։ Այն ընդհակառակը փոխում էին իշխանությունը հատուկ ծրագրի համար, հիմա նույնն է այնտեղ է տեղի ունենում։ Փոխվելու է այդ հին համակարգը, բայց դա չի նշանակում, որ դա փոխվում է բարենպաստ համակարգով, այլ փոխվում է հատուկ ծրագրի համար եւ այդ հատուկ ծրագիրը ենթադրում է պետությունների մասնատում, ենթադրում է անկայուն իրավիճակ, որը մենք տեսնում ենք այսօր մեր մոտ մեր երկրում։ Իսկ տրամաբանությունից ելնելով, ապա մենք պետք է հաստատակամորեն ասենք, որ եթե մի պետություն
ունի զինված ուժեր, այդ զինված ուժերը չեն պաշտպանում իր սահմանները, իր տարածքային ամբողջականությունը չի պաշտպանում, ապա ինչպես պետք է այդ պետությունը այդ զինված ուժերը ուղարկի մեկ այլ պետության ինչ որ օգնություն ցուցաբերելու համար։ Մենք հասկանում ենք, այստեղ պայմանավորվածություններ են, թող բոյկոտեն, թող չգնեն։ Կամ էլ թող տանի, կամ էլ երևի պետք է ուղարկի Էրատոին իր ջոկատով եւ կարմիր բերետավորներին, որովհետեւ այլ կերպ ասած մենք չունենք այդքան զինված ուժեր, որպեսզի գնան եւ աջակցություն ցույց տան Ղազախստանում, չգիտենք նաեւ ում է այդ աջակցությունը ցուցաբերվում Դարիգա Նազարբաևայի ընտանիքին, ում պետք է այդ աջակցությունը ցուցաբերեն, ում է հետևում կանգնած, ինչ է տեղի ունենում, սա հեղափոխություն է, թե ընդվզում է, թե արտաքին ուժերի միջամտություն է, իրականում շատ հարցեր կան, ովքեր են մատակարարում ակտիվիստերին այդ զենքը, ինչպես է տեղի ունեցել այդ ամեն ինչը, եւ ինչ են մեզ նորից ներքաշում այդպիսի գործընթացների մեջ, սա ինչ շարունակություն է ունենալու, այս բոլոր հարցերը առկա են, հարցաշար է մի հսկայական առկա, եւ այս հարցաշարի պատասխանը չկա, եւ այդ հարցաշարի վերաբերյալ պայքար է թե ոչ, արդյոք սա կազմակերպվել է Նազարբաևին հեռացնելու մյուս կլանի գործառույթներ, թե իրականում հենց նույն կլանի երկու թևերի բաններ ճանապարհորդի դնեն, իրականացնում, մենք չգիտենք ինչ է տեղում, գունավոր հեղափոխության շղթան է արդյոք սա, կամ գուցե թուրքական ծրագրի ինչ որ մի բան է, որը պետք է ավելի արագացնեն, հա, եւ այստեղ հայտնի չի դրա հետագա նպատակները, ծրագրերը, մեր մասնակցությունը ինչպես է դա պատահական կետ չէ եւ Ղազախստանը ունի եւ Ռուսաստանի հետ սահման, եւ Չինաստանի հետ սահման, եւ Կասպից ծովի երկրներից մեկն է։ Այսինքն սա պատահական աշխարհագրություն չէ։ Սա հատուկ ընտրված աշխարհագրություն է եւ տվյալ աշխարհագրության շրջանակներում, այսինքն քաղաքական գործընթացների շրջանակներում մեր հաշվարկները արդյոք ճշգրիտ են, թե ոչ, եւ արդյոք ընդհանրապես տեղի է ունեցել հաշվարկ թե ոչ, թե այս ամեղ սունակը, որ տարավ մեր բանակը կոտորեց, մեր զինվորներին կոտորեց, հիմա էլ մեր տղամարդկային այս մեր ռեսուրսը հնարավորությունը տանում է այնտեղ կոտորելու։ Մենք չենք իմանում, բայց այս հարցերը կարելի է թող ոստիկաններին կարող է, չէ՞։ Դե հիմա դրա համար եմ ասում, հավանաբար պետք է Էրատո ջոկատը այնտեղ լինի։ Ես չի ուզենա մենք միմյանցից տարանջատվեինք, բայց այնուամենայնիվ մեր ազգի, եթե գնում են այնտեղ ինչ որ խաղապահ գործառույթ իրականացնելու, ես չեմ իմանում դա ինչ գործառույթ է, չեմ հավատում, որ խաղապահ է, բայց այնուամենայնիվ մեր զինված ուժերը մենք խնդիր ունենք այսօր մեր սահմանները պահպանելու, պահելու եւ մենք երկու ամիս առաջ ոչ միայն երկու ամիս առաջ իդեպ չենք էլ իմանում ինչ է հիմա կատարվում 45000 զորքը եկել, չէ, հենց հիմա ինչքան տարածք է տալիս եւ բացի այդ 45000 Էրդողանի զորքը այսօր Նախիջևանում է, այսինքն դուք ինչ գործառույթների մեջ եք մտնում, ինչի համար, ում թելադրանքով, ինչ պայմանավորվածությունների ներքո, այս ամենը ուղղակի գիտեք, եթե մենք սրանից տեղեկանում ենք Ռուսաստանի Դաշնության նախագահի կայքից, որտեղ մի քանի նախադասությամբ ձևակերպում է տրված, սա խոսում է այն մասին, որ տեղի են ունենում խորը գործընթացներ, բայց որի մասին մեր հանրությունը ոչինչ չգիտի, նույնիսկ Ռուսաստանի Դաշնության հանրությունը չգիտի, ինչ է տեղի ունենում, եւ սա խոսում է այն մասին, որ ամբողջ հետխորհրդային տարածքը այս պահին գտնվում է բավականին հզոր ցնցումների ներքո եւ այս հզոր ցնցումները բերելու են այս բոլոր պետությունների նաեւ դեֆորմացիաների, այսինքն նրանց խնդրեմ մոտենան, քաղաքական քարտեզներն են փոխվելու, ինչպես փոխվում են մեր աչքի առաջ եւ մեր տարածաշրջանում եւ Ուկրաինայում եւ այլուր
Այո, եւ տեսեք Տիկին Պոստանջան, հիմա այստեղ շատ հարցեր կա, մի կողմից նայում ենք ոճը դրսևորները շատ նման է այս թափթփու ասֆալտի քերած այս մարդկանց հեղափոխությանը, հայտարարությունները կան, այ երեխաներով չգիտեմ ինչ, բայց այն եւ առաջնորդը առայժմ առաջ չի գալի, մենք գիտենք որ Նիկոլն էր, ինչ որ մի պահ շատ ավելի բան ասկից իր վրա վերցնել եւ առաջնորդը առաջ եկավ եւ չնայած ուզում եմ ասել այս ամեն ինչին հետո մենք եւ նմանություն կա եւ հարցեր կա օրինակ սա նայում եք շատ ես խնդրում եմ ցուցադրել ապուշությունները են Տիպիկ կարող ասել կրկնություն է։ Կրկնություն տիպիկ ասում իմ երեխան ընտրել է ինձ, ինչ որ հաստատ ու այդ ճիշտ էլ ասեցին։ Հետո պարզվել է ոնց որ մեզ մոտ էլ ասենք պարզվել է ոչ այդ պապիկը կա, ոչ դա կա կամ ոչ այդ հետո կպարզվի որ երեխա էլ չունի։ Մենք մեր փորձից խոսենք։ Հա, հեղափոխական Աշոտիկը, տատիկը, այո։ Հիմա տեսեք, եթե նույն բանն է, ինչ արդարացմամբ է Նիկոլը գնում, այսինքն այն ինչ որ իրեն կարելի էր, այստեղ իրականացած Այստեղից մենք ունենք հետևություն։ Ու այդպես նույն կենտրոնը, ինչ որ Նիկոլին է բերել։ Հիմա այսինքն բա ինքը ինչով է, ինչ արդարացմամբ է գնալու։ Բայց ամենը եկել ես, հիմա դու գնում ես Անժելա եկեք չմոռանաք։ Մյուս կողմից ներողություն Տիկին Պոստանջան, քիչ առաջ է ես ասեցի, հիմա տեսեք երկու թևեր այդտեղ ասում են, չէ՞ որ երկու կլաններ կան շատ հայտնի, հիմա էլի հայտնի չի, եթե դա չի, եթե այդպիսի հեղափոխություն է, ինչ արդարացմամբ, ինչ հիմքով է ինքը գնում։ Եթե հապկը պիտի միջամտի եւ այլն, այդ դու դիմեցիր կամ ուժ դիմեցիր, հապկը չեկավ, այս դեպքում դու ինչի ես գնում, չէ՞։ Բազմաթիվ Եթե դու հեղափոխական ես ճանապարհում Նազարբաևն էլ ներկայիս նախագահն է զվարճանում են քո վրա, թուրքական շահն են հետապնդել, չէ՞։ Պաշտպանել են, աջակցել են, այս դեպքում դու ինչի համար ես գնում։ Եթե դու հեղափոխական ես, նորից դու հեղափոխական ես, դու ինչ, այսինքն դες բազմաթիվ հարցեր կան։ Այսինքն մենք հետևություն անենք, որ այդ ամենը ղեկավարվում է մի կենտրոնից։ Այսինքն այս բոլոր ծրագրերը, որը տեղի են ունենում հետխորհրդային տարածքում, շահը մի շահ է, թուրքական ծրագիր։ Թուրքիա առայժմ Թուրքիան է շահում այս ամեն ինչի մեջ, նույն մեծ թուրանական ծրագրի մի բանն է։ Մենք հիմա չենք կարող հստակ ասել, բայց այս պահին Հայաստանում այո թուրքական շահը շահել է, հաղթել է։ Եկեք պայմանական է հաղթանակը։ Պայմանականի չառնում, որովհետև չէ, հիմա տեսեք, եթե Ադրբեջանը իր քարոզչության մեքենան միացնում է, ասում է, որ իրենք հաղթել են հայերին եւ վերականգնել են իբրև իրենց տարածքային ամբողջականությունը, իրականում դա այդպես չէ, որովհետեւ այնուամենայնիվ Արցախի հարցը չի լուծվել, Արցախը այնուամենայնիվ փոքրացած կտրտված հիմա տեսեք փորձելու է լուծել թուրքական այդ իր հպատակությունը ցույց է տալու հարցը դա չէ ես չեմ ասում որ այդպես չէ բայց այնուամենայնիվ այս պայդրությամբ Ադրբեջան այսպես կոչված միավորումը քաղաքական այնպես չէ որ ինքը հաղթել է ինքը իր տարածքում հիմա ունի մի քանի այլ պետությունների զորամիավորումներ իսկ այդ այլ պետությունների զորամիավորումները հենց այնպես չեն այնտեղ գտնվում դա խոսում է այն մասին որ նույն այդ արհեստական միավորում Ադրբեջանը վաղ թե ուշ կանգնելու է խնդրի առջև այսինքն նրանք էլ մասնատման process-ը տեղի է ունենալու բայց ամենավատը այն է որ մենք մտնում ենք այս աշխարհաքաղաքական մասնատման process-ի մեջ առանց մեր ուրույն զինված ուժերի մենք կոտրված ենք մտնում այս ամենի մեջ գումարած դրան չունենք ռազմաքաղաքական կայուն ղեկավար կազմ
չի գործում այդ ամենը։ Մենք ուզենք թե չուզենք այս process-ի մեջ ենք։ Process-ը սկսել են մեզանից։ Բայց process-ը նաև այդ շարավիղը տարածվում է ավելի լայն շրջանակով։ Կասպից ծովի մի մասում գտնվում է Ադրբեջանը, մյուս այն կողմում Թուրքմենիա եւ Ղազախստան այդ երկու պետությունները հիմա արիալ ավելի է մեծանում այդ քաղաքական անկայունության եւ այս անկայունության ժամանակ փոխարենը մենք լինենք ավելի զգուշ, ավելի հավասարակշռված մեր ամեն մի քայլը չափենք Մենք ում նկատի ունենք, այս մարդը ծրագիրը ամբողջական իրականացնում է։ Մենք ես ի նկատի ունեմ ինձ եւ ձեզ, որ թույլ ենք տալիս, որ այս մարդը դեռ մեր անունից գործողություններ իրականացնի։ Այսինքն հիմա գործողությունն է, ես չգիտեմ քանի զինվորական է մեկնել Ղազախստան, Հեսա մի սուտ կասի, բայց այնուամենայնիվ եթե այդ զինվորականը Էրատո Ջոկատը չէ, ես ափսոսում եմ այդ զինվորականներին։ Պետք է միայն Էրատո Ջոկատին ուղարկեր, որ գնար այնտեղ բարոյական աջակցություն։ Ձեր առաջարկն է։ Իմ առաջարկը չէ, միայն այդպես պետք է լինի։ Մենք այդպեսի ջոկատ եւ այդ ջոկատը կարծեմ փայլուն իրեն դրսևորել է եւ նաեւ որդին է փայլուն։ Ես պետք է ըստ իրենց որդին է փայլուն։ Հիմա դու գարեջուր վաճառելը թողի։ Պետք է խրախուսեմ դա, որովհետեւ խրախուսում եմ միայն Էրատո Ջոկատի ներկայությունը, եթե իրոք ուզում է աջակցություն Էրատո Ջոկատի ղեկավարը այնտեղից թող հավաքվի եւ մեկնի, ինչ է պատահել, որ Էրատո Ջոկատը մեծ բարոյական աջակցություն կցույց տա։ Բունկերում գիտեք ինչ աշխատանք նա կտանի։ Նրա ուղակի կարողությունները պահանջված են Ղազախստանում, հետեւաբար պետք է նրան ուղարկել այնտեղ։ Ջոկատը Էրատոյի գլխավորությամբ։ Եկեք բունկերից շատ չխոսենք, որտեղ պարոն Իսագուլյանը բունկերից ներկայացրեց, թե բունկերում ինչ է կատարվել, ինչ է եղել, Սամվել Բաբայանն ինչ է արել, ինչ հերոսական կռիվ է տվել բունկերում, հետո բունկերում Ջալալի դեմ ինչ է հատուկ այնտեղ պլանավորվել Խանդի հողի վրա ինչեր է կատարվել, հիշում եք պարոն Իսագուլյանը եւ դուք էլ սա ուղիղ կապում եք պարոն Իսագուլյանի ձեռբակալությունը այդ բունկերի թեմայի հետ։ Իսկապես կապ եք տեսնում բունկերի թեմայի եւ պարոն Իսագուլյանի ձեռբակալության մեջ եւ հատկապես ես ուզում եմ փոխանցել հիմա ասել մեր հետեւորդներին, որ վերջին արդեն մոտավորապես 1 շաբաթ է 4-5 օրից ավել է, որ տեղափոխել են Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկ շատ դաժան պայմաններում է գտնվում Գառնիկ Իսագուլյանը, մարդու իրավունքների գրասենյակն է արձագանքել ցուրտ սառնամանիքման վիճակում մեկուսացված, այսպիսի պայմաններում ի վիճակում է գտնվում Գառնիկ Իսագուլյանը, խնդրեմ, ձեր խոսքով։ Տիկին Անժելա ջան, ես կուզենայի անդրադարձ կատարել Գառնիկ Իսագուլյանին եւ Արմեն Բիլյանին, որովհետեւ երկուսն էլ այս վերջի շրջանում նաեւ վերցվեցին կալանքի տակ, երկուսի կալանքն էլ պետք է գնահատել բացարձական օրինական, եւ Արմեն Բիլյանի դեպքում պատկերացրեք արդարացման դատավճիռը բեկանվի եւ հենց դատարանի դահլիճից կալանավորել, իսկ Գառնիկ Իսագուլյանին ընդհանրապես ընդմեղադրանք գոյություն չունի ուղղակի եւ նորից, այսինքն դա պատվեր է։ Այո, պատվերը բաց է, ես ունեմ առանձին խոսենք, հենց հիմա։ Առանձին, որովհետեւ երկու դեպքեր պատվերը ակնհայտ է, որ քաղաքական է։ Դուք սա ասեք, Գառնիկը ինչու Գառնիկ Իսագուլյանին առաջիններից է, որ պատմում է ինչ է տեղի ունեցել 44 օրյա պատերազմի ընթացքում։ Բացի այդ, ես ուզում եմ հիշեցնել Տիկին Փոստանջան, իշխանափոխությունից հետո առաջիններից է կամ գուցե բացառիկ միակն է Մենուա Հարությունյանի հետ միասին, որ ասում էին, թե ինչ նպատակ է հետապնդվում, որ կտեսնեք կձերբակալեն, սա աշխարհաքաղաքական հարց է, բոլոր նրանք, ովքեր որ խոչընդոտելու են մեծ թուրքական, թուրանական ծրագիր իրականացնել, բոլոր նրանք, ովքեր որ խանգարել են մարտի 1-ին այս նույն ուժերը ուզում էին գրավել Հայաստանը, ինձ մոտ ասել են բոլոր ձայնագրությունները կա, այդ մարդկանց հեղինակազրկելու, վարկաբեկելու եւ մեկուսացնելու են, ձերբակալելու են, Արցախը հանձնելու են, պարոն Իսագուլյանը առաջին օրվանից հենց այս հարթակում դրա մասին խոսել է։ Իսկ հետո դուք ճիշտ եք նկատում, պատերազմից հետո էլ պարոն Իսագուլյանը միակ որ Մովսես Հակոբյանն ասաց, որ այո, այդպիսի սոցցանցերում այդպիսի ինֆորմացիա գնաց, որ բունկերում
միշտ նստած է Աննա Հակոբյանը իր հայացքի, իր հրամանների ներքո է ամեն ինչ տեղի ունենում։ Մովսես Հակոբյանն ասաց, որ ես ասել եմ, խնդրել եմ, որ դուրս գնա, հետո պատժել են Մովսես Հակոբյանին։ Հետո այս ամբողջ պատմությունը բացահայտեց Գառնիկ Իսագուլյանը։ Հիմա տեսեք, 2018 թվականին շատերը գիտեին ինչու են անում այս տեղափոխությունը։ Իշխանափոխությունը, տեղափոխությունը, ինչպես ուզում ենք ասել, ձևակերպումը տալ եզակիներից էր, որը խոսեց այդ մասին։ Այո, շատերը գիտեին։ Այո, Այդ թվում ես գիտեի, ես գիտեին։ ասել եմ։ Այո, շատերը գիտեին, բայց նա եզակիներից էր, ով այդ մասին բարձրաձայնեց։ Այդ ժամանակ միգուցե այդքան վաղ չունեին այդ հայտարարությունների նկատմամբ, բայց 44 օրյա պատերազմից հետո Գառնիկը բացահայտեց բավականին կարևոր նյութեր, Ջալալը ինչ հրաման է ոչ միայն տվել, Ջալալը, անձնագրերի թեման, այսինքն Նիկոլի անձնագրի մասով հիշում եք, որ Նիկոլը նույնիսկ շղթեց, ասեց այո, իմ անձնագիրը այդ օրը, որ մտել են իբրև թե կառավարության շենք, այդ ժամանակ է հնարավոր, որ ինչ-որ մեկը իր անձնագիրը այդտեղից վերցրած լինի։ Եվ անձնագիրը հայտնվել էր, չգիտեմ ում ձեռքում։ Այսինքն այնպիսի տեղեկատվություն, որի մասին գիտեն բացի Գառնիկից այլ մարդիկ եւս, բայց միայն Գառնիկն էր վերցրել իր վրա այդ պատասխանատվությունը եւ նա էր հրապարակում եւ նաեւ բունկերում տեղի ունեցածի վերաբերյալ եւ նաեւ այդ անձնագրերի հետ կապված։ Ճիշտ է, ես մոռացել եմ։ Հիմա քանի որ նաեւ ճգնաժամային է։ Հրահանգներ եղել, ինչ ուղղությամբ են գնացել, որտու հետ կապված այդ ամբողջ պատմությունը, ճգնաժամային վիճակ է, հրամաններ են տվել, ստերը, փորձում է Արայիկ Հարությունյանի այլանդակությունները։ Փորձում է հիմա այդ պատժիչ մեխանիզմը օգտագործել Գառնիկի դեմ։ Նույն պատժիչ մեխանիզմը, որ ես հայտարարել էի, մեջբերել էի իր գրքից, իր կողմից կատարված իր եւ Աննայի երազանքի մասին, որ նրանք երազել էին այդ հողերը հանձնել, ինքը նույն ձևի այդ պատասխանը նաեւ փոխանցեց իմ ընտանիքին, պայթեցրեցին ամուսնուս մեքենան, իմ նկատմամբ քրական հետապնդում եւ այլն։ Շատերը որ ասում էին Տիկին Պոստանջան, որ դուք չարաչար սխալվում եք, որ ասում եք ինքը միայն Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակն է կամ Բլեյանը կամ դե Բլեյանը քիրվայության կողմնակիցներ հայտնի է, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը Արցախ, Ադրբեջանը եւ վերջ մեծ հաշվով այդ կարգախոսի տերն է եւ ինքը դա էլ ասում էր, բացի այդ շատերն ասում են, որ դուք չարաչար սխալվում եք պնդելով, որ միայն Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Բլեյանի հոգեզավակն է, նա իրականում նաեւ Պանոս Սիրադեղյանի հոգեզավակն է եւ դուք կտեսնեք սպանությունների շղթա, ինչպես ժամանակին ուներ Վանո Սիրադեղյանը այդ բանդան եւ մենք տեսնում էինք սպանությունների շղթա։ Անհայտ ինչ հանգամանքներով մարդիկ մահանում են հենց այն փաստը, որ մահացավ այն անձը, որ վերելակում եղել էր, դուք գիտեք, որ դա կոչեց վերելակային դիվանագիտություն, որտեղ հանդիպել էին Նիկոլը եւ Ալիևը եւ այդտեղ էր եղել Թիկնազորի պետը, գիտեք, որ սրտի կաթվածից հիվանդանոցում է եղել, ասել են ամեն ինչ նորմալ է, վերադարձավ տուն եւ այդպես սրտի կաթվածից մահացավ, այնպես որ այստեղ բազմաթիվ հարցեր կան եւ ներքին գործերի նախարարի մահը, պարոն Կուտոյանի մահը, այս մահը, հիշում եք, որ կապիտուլյացիոն փաստաթուղթ ստորագրելուց հետո ես ուզում եմ չմոռանանք մենք այդ երիտասարդին, ով մտել էր ազգային ժողով ամբիոնում, անհայտ կամրջից, նետեցին իրեն, հետո ասեցի, որ ինքնասպանություն է գործել, ու այսպես շարունակ, զանգակ, չգիտեմ, ինչ-որ մի բան էին կազմակերպել, դրա դեմ ակցիաներ էր անում մի ազգային տղակար, հենց առաջին օրերից Արցախում գնաց եւ մահացավ, ու այսպես կարելի է շարունակել, այնպես որ մենք պետք է նայածքով այս ամեն ինչին չնայենք, ինչ հանգամանքներում մարդիկ մահանում են, կամ բանտվում են, կամ մահանում են, ահա այսպեսի մենք օրեր ենք ապրում, փաստորեն մարդիկ ճիշտ էին, որ ինքը Վանո Սիրադեղյանի հոգեզավակն է նաեւ։ Իսկ եթե այն տեսությանը նաեւ անդրադառնանք, որ նա նաեւ հնարավոր է Էլչիբեի զավակը լինի, այսինքն մենք արդեն գալիս ենք այն իրողության, որ Հայաստանում փաստորեն թուրքերը իրենց
Այսինքն թուրք դա քաղաքականություն է, այսինքն թուրք են նշանակել։ Սա մենք ինքներս պետք է այս ամենին լուրջ վերաբերվենք։ Այս մեր վերաբերմունքը այս ամենի նկատմամբ բավականին անլուրջ է եղել։ Մեզ թվացել է, որ ահա հեղափոխություն 10 օր եկավ, քայլեց, փրկեց, աշոտիկ, տատիկը, մորքուրի եւ այլն, այսինքն այս տեխնոլոգիաները, որը արտաքին դիտորդի համար, ով հասկանում է ինչ է տեղի ունենում, դրանք պարզ են, հասանելի են, հասկանալի են, բայց ընդհանուր առմամբ հասարակությունը տգետ է այս հարցում եւ նա չի էլ կարողանում adekvat վերլուծել, թե ինչ է կատարվում, բայց այնուամենայնիվ ես նորից պետք է հորդորեմ մեր հասարակությանը, որ հիշեք ձեր պապերի խոսքերը։ Թուրքերի հետ հնարավոր չէ այդ ձեր պատկերացումների ազնիվ, արդար համագործակցություն, համակեցություն, դա բացառվում է, հատկապես այն դեպքում, երբ թուրքերը մեզ հայրենազրկել են, այո, չեն ընդունում, թող բլեյանական այդ տեսակը, այսպես ասած, չգիտեմ ինչ վատ բառեր եմ ուզում ասել, թող իրենց չդրեն իբրև թե իրենք առաջադեմ են, զարգացած են, չգիտեմ ինչ են, իրենք կողմնակից են բարեկամության, ով հետ բարեկամություն հարևանություն, որ իր ոճին ու ցեղասպանությունը չի ընդունել եւ հնարավոր բոլոր առիթներով ցեղասպանել է։ Հիմա տեսեք, իրական ցեղասպանություն։ Թուրքը տանում է ձեր զավակներին ցեղասպանության Ղազախստան։ Հիմա տեսեք ինչ է գրել։ Տեսեք անմելը շատ խելոք բան եք նկատի, ես օրինակ ես մոռացել էի։ Երբ Արցախի զինվոր էին տանում, Արցախ զինվոր էին տանում, զինվորի ծնողները դուրս եկան ճանապարհներն էին փակում։ Իսկ հիմա տանում են Ղազախստան, ես եմ լրություն է տիրում Նիկոլի զոմբիներ։ Ուր եք հիմա ինչ ասում։ Հիմա մեր երեխա ինքը ասեց, որ զորքը հանում եմ այդ հայտարարությունը Չարաբաստիկ նոյեմբերի 9-ի այդ հայտարարությունը Ալիևի հետ պայմանավորված ստորագրում եմ, որովհետև ես երաշխավորել եմ 45,000 անդադ փոխեց, չէ՞, հիշում եք, սկզբից ասեց 20,000 կյանք են փրկել, հետո 30,000 եւ այլն։ Այդ ժամանակ դու այդ մարդկանց կյանքերը ինքը Ղազախստանի հայերի կյանքն էլ քանի որ փրկել է, հիմա իրավունք ունի գնում է Ղազախստանի հայերը, ասել փրկել են 3 օր անց զորահավաքը դադարեցրել էր։ Այո։ Արցախ մեր զորքերը չէր փոխադրել։ Հիմա մեր այս զավակներին տանում ես Ղազախստան, որ ինչ անես, կոտորես, այսինքն մեր մի մաս մնացած զինված ուժերը ինչի է տեղափոխում Ղազախստան, 45,000 զորքը կանգնած է Նախիջևանում Էրդողանի, մեր զինված ուժերը ինչի է տեղափոխել Ղազախստան, ինձ կբացատրեք, այսինքն սա իրականում մեզ կործանելու եւս մի քայլ է կատարվել նրա կողմից։ Այս քայլը մեր մոտ մենք խնդիր ունենք մեր սահմաններին։ Այդ ժամանակ դու դիմեցիր, քեզ մերժեցին, չէ՞, չգիտեմ ինչպես դիմեց, ասում էր մեր սահմանները խախտվել են եւ այլն։ Դու չես կարողացել ոչ մի զորք բերես, որպեսզի քո սահմանները պաշտպանեն այդ բոլոր պարտավորությունների ներքո։ Հիմա ինչու ես ուղարկում։ Դու ով ես, որ ուղարկել ես, այսինքն ակնհայտ է, չէ՞ որ սա դրված կոնկրետ ծրագրի ներքո գործող անձ է։ Հետևաբար մեր հասարակությունը, որ ասում էր մեր երեխաներին փրկեց այդ ստորագրությունը դրա համար էր, դրանից հետո մենք դուրս ենք եկել թղթով հանձնելով մեր հայրենիքից Արցախ ենք հանձնել, որ դուք ձեր երեխաների ասում եք կյանքերն ա փրկել, բայց հիմա տանում եք Ղազախստան կոտորել ձեր երեխաներին։ Բայց դա մասին ինչու չեք խոսում, այո, ինչու եք լռում։ Մեր զորամիավորները չեն հասել մեր երեխաներին թիկունքը չեն ապահովել, չեն զինել, չեն փոխարինել Արցախում։ Մենք ունենք քանի հազար զոհեր եւ վիրավորներ, դուք այս մասին լռում եք, հիմա տարել եք Ղազախստանը։ Եվ իրականում նորից ճիշտ ուղեցի խոսքս, որ մի ասեք, հա, ցեղասպանել են, որ այսպես հնազանդվան։ Չէ, ուղղակի կռվել են, պայքարել են, մաքարել են, ինչ հնարավոր եղել է, բայց զինվորն արել է, ուղղակի դավաճանվել են այս մարդիկ։ 44
հանձնել են առանցին անցիմանը ջոկատները շրջափակման մեջ են հայտնվել 44 օրվա ընթացքում ընդամենը 3 շրջան ա եղել գրավված, այսինքն 44 օր այդ թուրքական բայրակթարների եւ այլի դեմ մենք պայքարել ենք, մնացածը թղթով է հանձնել դավադրության միջոցով հիմա էլ անում ուր է տարել ձեր զորքը այդ զորքին մենք ենք կերակրում մեր զավակներն են մեր տղամարդիկ են ուր եք տանում խնդրեմ տիկնոջը էրատոին իր էրատո ջոկատով ես չգիտեմ այդ ջոկատը միջազգային ջոկատ է շատ լավ պարապել է թուրքերից կազմված խնդրեմ գնացեք ձեր դաշտերում փռված նկարներ Ղազախստանում ձեր թուրք եղբայրներին որը օգնում էին պաշտպանում էին շնորհավորում էին Ադրբեջան գնացեք օգնեք մեր հետ ինչ գործ ունենք ումից են պաշտպանում ինչ են պաշտպանում ինչ նպատակ բազմաթիվ էստեղ հարցեր դե կտանենք կոտորել հետո այո պետք չի պետք է կոտորել կազմալուծել մեր ազգային զինված ուժերը մեզ կոտորել այո եւ տեղի հայերին այո տեղի հայերին էլ այնտեղից տեղահանել եւ հնարավորինս հարստահարել ամեն ինչ անել որպեսզի հայկական տարը ոչ մի հայ աշխարհի ոչ մի անկյունում հանգիստ չի մնա այո հենց դրա համար է Եվ ոչ մեկը հիմա ամենակարևորը ինչու է միայն ես եւ դուք խոսում ուր է մեր քաղաքական այն միավորումները որոնք պարտավոր են այս մասին հայտարարություններ անեն խոսել հասարակության հետ թե ինչ է տեղի ունենում հետ խորհրդային տարածքում ինչ է տեղի ունենում Ուկրաինայում եւ այլն ինչին մեզ պետք է պատրաստել մենք այո քաղաքական էլիտան հասկացանք որ այսօրվա իշխանական բուրգի նստածները բոմժ տգետ անգրագետ թուրք են կոնկրետ ծրագիր անգրագետ են գործակալ են մենք դա հասկանում ենք բա ուր են մյուսները բացի այն որ հերարցակեցին Նիկոլի ելույթը ինչ որ ալիքով չէ անհասկանալի է 5-րդ ալիքետ ինչ է դեպի բացատրություն միևնույն ասեն գործընկերներին բան մի ասեք չէ պիտի բացատրեն եթե ես քննադատում եւ ասում Իշխան Զաքարյան ով է որ ինքը գնում է չգիտեմ են Ցոլակյանը, այն մյուսները, որ գնում եւ համագործակցում են, Արտաշես Թումանյան, այս մարդիկ, որ համագործակցում, պետք է նաեւ այս հարցերն էլ տա, դե մենք պիտի կապիտալիզմով զբաղվենք, հասկանալի։ Դուք ընդունում եք, որ ձեր երկրում վարչապետ է կառավարում։ Ու իրան հեռադանը, դա ենք տա։ Չէ, դուք ընդունում եք, չէ՞ որ այս մարդը եկել է թուրքական արձանագրության տակ ստորագրել է։ Այդ երրակողմ արձանագրությունը թուրքական արձանագրություն է։ Դրանով մենք դուրս ենք եկել Արցախապատկան հողերից մեր հայրենիքից դուրս են եկել։ Այդ թուրքի ստորագրությամբ թուրքն է ստորագրել, դա երրակողմ թուրքական պայմանագիր է եղել։ Թուրքի խոսքը ամանորի գիշերը տալիս է, խոսքը ինչի է թույլ տվել, որ մեր հայկական կապուղիներով հնչի։ Չպետք է դա թույլ տրվել, դա քննադատելի է, իհարկե։ Ոչ միայն քննադատելի է, դա նշանակում է դուք ինչ-որ չափով նաև համագործակցում եք թուրքերի հետ։ Համագործակցություն է, անփութություն է, թե ինչ է, այս ամենը պիտի Ես հասկանում եմ, որ ոչ համագործակցություն է, եթե անփութություն լիներ, դե ներողություն թող խնդրեն, եթե անփութություն։ Հա, դա ուրիշ բան։ Այսինքն մինչև հիմա չեն խնդրել, չէ՞։ Մեզ վիրավորել են։ Այսինքն սա ինչ է նշանակում, իմ բանակս չես ուղարկում, իմ հողը պաշտպանելու համար, ստորագրում է դուրս է գալիս իմ բանակը, իմ հայրենի հողից, իմ հայրենի հողը լքում է Թուրքի ստորագրությամբ ու դուք եք Թուրքին Ալիևին է հեռարձակեիք, Ալիևը երգում, պարում, ուրախանում է, ծննդյան օրն է նշանում, ինչի չեք հեռարձակում, ինչ տարբերություն Ալիևի և Նիկոլի միջև, տարբերություն կա մեր համար, իհարկե չկա, երկուսն էլ ցեղասպան են, երկուսն էլ կոտորել են երիտասարդներին, երկուսն էլ պայմանավորվել են, պայմանավորված պատերազմ են իրականացրել, ինչու չեք հեռարձակում, ինձ թվում է Ալիևին ավելի ճիշտ կլիներ հեռարձակեին։ Դե գոնե Ալիևը չի թաքցնում իր ծրագրերը, ավելի ազնիվ է, ավելի Սևանն էլ իմը, Երևանն էլ իմը, ամեն ինչն իմն է, ու ինչ ասում է, որ Շուշինն էլ իր ասում իմն է, Հադրութն էլ, մյուսն էլ, Արցախն էլ, հիմա էլ այս մարդը չի թաքցնում իր նպատակներն եւ երկու խոսք, մեկ է կուզենամ Արմենի մասին խոսեմ Բիլյան։ Արմեն Բիլյանի հետ կապված ինչն է ուշագրավ, մի քիչ ավելի
բաց խոսենք, հա, ուրեմն ինքը այդ ՊՊՑ գունդը գրավելու ժամանակ, որտեղ գուցե շատերը չիմանան, ինքը եղել է այդ մասնակիցներից մեկը։ Մենք գիտենք, որ դրանից հետո բազմաթիվ քրեական գործեր, ձերբակալություններ։ Նիկոլի իշխանության այդտեղ կան մահ կա։ Մենք 4 սպայի, քանի 3 սպայի մահ կա։ Հիմա պարզ է, որ պետք է մարդիկ պատասխան տան դրա համար, որտեղ այդտեղ այդպիսի բան է տեղի ունեցել։ Բայց ինչն է այստեղ ուշագրավ եւ հետաքրքիր։ Մենք տեսնում ենք, որ իրականացնողները, կազմակերպողները, այս պարագայում բևեռ են կոչում թե սասնածառեր, նրանք բոլորը դուրում չեն թաքցրել, այնտեղ են եղել, հրավիրել են եւ այլն, Ժիրայր Սեֆիլյանն է այնտեղ, Նիկոլն է եղել ՊՊՑ-ում։ Նիկոլն է եղել ՊՊՑ-ում եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս բոլոր մարդիկ ուրեմն եղավ դատավարություն, չէ, դատեցին այնտեղ 7 տարի, 10 տարի, կարևոր չէ։ Այո, Վիլանը արդարացվել է։ Հիմա կասեմ։ Ուրեմն բոլորի քանի տարի տվեցին։ 7 տարի, 10 տարի։ Եկեք պայմանավորվենք նաև, որ ինչ որ տվել են ոչ մեկի դատավճիռը նախօրինական ուժի մեջ չի մտել։ Օրինական ուժի մեջ չի մտել, բայց տեսեք, մի շարք դեպքերում այս մարդիկ բոլորը կալանավորված են, դեպ տեղի էլ չի ունեցել բոլորը, բայց այն անձինք, որ այնտեղ են եղել, մահ կա, չէ, 3 մահ կա, քրեական գործեր, բազմաթիվ բաներ, բոլորը դատում են, չգիտեմ, պահանջում են 10 տարի, 20 տարի, չգիտեմ, չկա, բոլորը ազատության մեջ են։ Բայց ամենաուշագրավը մեկը ազատության մեջ չի, Արմեն Բիլյանը, ով արդարացվել է։ Ով արդարացվել է, չէ, այստեղ մի ուրիշ կարևոր հանգամանք կա, որովհետև այս անձիկ իրականում իբրև թե բևեռ են կոչում թե սասնածռեր, իբրև թե ընդդիմություն են Նիկոլին, բայց իրականում մենք գիտենք այս ամեն ինչից հետո նրանք եւ հանդիպեցին եւ աջակցեցին մեծ հաշվով, այսինքն այստեղ ամեն ինչ ջրի երես է դուրս գալի, թե ովքեր են սրանք եւ չեն քննադատում Նիկոլին։ Եթե հիշում եք 400 հեկտարի համար իրանք ինքնահրկիզվում էին, իբր թե ուր է Ժիրայր Սեֆիլյան, ինքնահրկիզվում, ուտեցել չի ինքնահրկիզվում, այդժամ ճղու պատեր տալիս են Վարուժանային սասնածռերի այդ կապիկությունները, այս բևեռի կապիկությունները, բայց հիմա ամբողջ երկիրը տվել են, չգիտեմ ինչ ծրագրեր են կազմում, ինչ ակցիաներ են անում եւ այդ ամենը տեղ չի ասում, բայց կալանավորում են միայն մեկի, ով առաջին օրվանից մինչև հիմա քննադատում է Նիկոլին։ Պարզ, շատ պարզ ամեն ինչ։ Ով քննադատում է եւ ում վերաբերյալ եզակին է, որ արդարացման դատավճիռ է կայացվել։ Դա շատ կարևոր է, այսինքն մարդ, ով որ ընդհանրապես սպանության հետ կապ չի ունեցել, այդ պահին այդտեղ էլ չի եղել։ Այո, մտել է ՊՊՑ գունդ։ Այո, գտնվել է ՊՊՑ գնդում, այդ ամենին մասնակից է եղել, բայց սպանության հետ կապ չի ունեցել։ Բայց ես մի ուշագրավ մի բան էլ ասեմ, Անժելա ջան, բոլորը ինչ-որ Լենա Նազարյանը, Նիկոլի հետ, բևեռ են սասնածռերը։ Լենա Նազարյանը եւ Արարատ Միրզոյանը նաև երաշխավորներից այն անձանցից են, ովքեր որ երաշխավորել են, որ նրանցից ոմանք գտնվել ազատության ես չգիտեի դրա ես հիմա ավելի չծանրացնեմ, այսինքն կապը ակնհայտ է, որ այս կապը գոյություն ունի։ Եթե մարդիկ հայտարարում են, որ իրենք կարող են համագործակցել Դարիգան Նազարբաևի ընկերոջ հետ, այսինքն Թուրքի ընկեր Արմեն Սարգսյանի հետ, ով թույլ չտվեց, նաև երաշխավորեց, որպեսզի ոչ մի դիվերսիոն գործողություն 44 օրվա պատերազմի ընթացքում տեղի չունենա։ Այսինքն մենք 44 օրվա պատերազմում մեզ լրիվ հենց փակել են, չեն թույլ տվել ոչինչ մենք ձեռնարկենք եւ Թուրքը մեզ եկե կոտորել է։ Ինչի չեն կարող այդ գազային այդ կոմունիկացիաները, նավթային կոմունիկացիաները պայթեցնեն։ Այո, որովհետև այդ թալանը իրենք են օգտվում, Արմենն էլ է օգտվում, մյուսներ, իրանք ունեն այդտեղ բաժնետոմսեր։ Այսինքն այդ թալանը անխափան տեղի ունենա։ Թալանի միջոցով է ֆինանսավորեն նաև որոշ թուրքական ուժերին, թուրքերն եկան մեր զավակներին կոտորեն, մեզ էլ հայրենազրկեն։ Հիմա ուշագրավը մեկ այն է, որ իմ պրակտիկայում փաստաբանական երբեք սենց բան չէր եղել։ Այո, ձգձգել էին դատավճռի տրամադրումը, որպեսզի բողոքարկես
ավելի վերինած են։ Բայց մինչև հիմա, պատկերացրեք 3 օրվա ընթացքում պարտավոր է վերաքննիչ դատարանը տրամադրի կողմերին դատական ակտը։ Մինչև հիմա դատական ակտը, որով արդարացման դատավճիռը բեկանվել է եւ իմ պաշտպանյալին Արմեն Բիլյանին վերցրել են դատարանի դահլիճից կալանքի տակ, մինչև հիմա այդ դատական ակտը չեն տրամադրել։ Ամսի 10-ին ավարտվում է 1 ամսյա ժամկետը բողոքարկման։ Եվ դա կմտնի օրինական ուժի մեջ։ Ես ստիպված եմ լինելու դիմել վճռաբեկ դատարան բողոք ներկայացնելու առանց դատական ակտը ունենալու, որի դեմ պետք է բողոքարկեմ։ Պատկերացնում եք, սա աննախադեպ պրակտիկա է։ 70 զինվոր ուղարկեց Ղազախստան, հիմա անմել է գրում է, երևի արդեն ինֆորմացիան կա, աչքները դուրս։ 70 զինվոր, թող մտածեն, ծնողները մտածեն։ Հասարակությունը մտածի, ես մտածում եմ, այո, ես մտածում եմ 70-ը, այսպես 70 զինվոր թող ուղարկեր մի հատ կոմունիկացիա պայթացնեին, թուրքական, 70 զինվորը թող ուղարկի Սև լիճը պաշտպանել, 70 զինվորը թող ուղարկի ամեն ինչը հանձնել է գալիս են, վերցում են, մի պաշտպան չկա, քայլելով գալիս են գրավում են, պաշտպանող չկա, զինվոր չկա, ինքը բանով, հա, իդեպ խրախճանքի մասին ինչ կասեք, ամանորի գիշերը այնտեղից եռաբլուր, այստեղ ողջ ազգը տատու խոսքերով կարելի է դիմել գետինը մտնելու փոխարեն հրավառություն էին անում, այս էսուր եք հասել։ Անժելա ջան, դա էլ դա կրթությանն է լեկցիության, ամեն դեպքում, այո, դա թույլ է, իշխանությունը թույլ է։ Կարծես որ մարդը կրթություն չունենա, ասենք հարևանի տունը ող պես սուք է, երկրումը դու ինչքան էլ բան լինես, անգամ եթե իմ մեծ պապերը կրթություն չունեին, բայց այդ բանը կարելի գիտակցումը, որ եթե այնտեղ սուք է, ցավը քոննել է։ Իսկ ով ասեց, որ չունեին։ Դե գիտեք ինչ, եթե 30 տարի քեզ կերակրել են այդ հերոստատեսության աղբով, դա հենց դա է, որ քեզ չեն կրթել։ Իսկ մեր պապերը քեզ 30 տարում չեն կրթել, բայց հիմա ես տեսնում եմ բոմժակեցվածքով 50-անց բարձր կանանց եւ տղամարդկանց, որոնք սովետական միության տարիներին են կրթվել, այնպես որ այն ժամանակ էլ ոնց որ թե մի բան չէր։ Հիմա այդ տարիքի մարդիկ են, նայում ես զարմուրում ես, ասում ես լավ, դուք բան սովետական միության տարիներին։ Հիմա եթե պետությունը բացակայում է, դառնում են այդ կրթությունն էլ բավականին վատ վիճակում է, հետեւաբար այդ սև մասան, այդ չերնյա դուս է գալիս առաջի ասպարեզ եւ ցույց է տալիս իրեն, այսինքն իր համար դա մի ոչինչ չի տեղի ունեցել, այսինքն եռաբլուրը իր համար ցավ չէ, այդ երեխաների հայրենիք կորցնելը ցավ չէ, հայերեն լեզվով որ դու կարող ես խնդիր ունենաս չխոսել, ցավ չէ, այո, որ Վրաստանի կենտրոնում Օլդու եսի միջ զիբիլ ինչ բաներ են ասում Նիկոլ, այդպիսի երգերով է տոնախմբություն կազմակերպում ադրբեջանցիները, ցավ չի, որ նվաստացնում են աշխարհի ցանկացած անկյունում հային, դա ցավ չի, որ Ղազախստանի հայի վիճակը վաղը ինչ է լինելու, դա ցավ չի։ Մենք հիմա խոսում ենք, չէ, նույն ՊՊՑ գնդում 3 տղամարդ է ստացել հրազենային վնասվածք, մեկը դրսում Տեպանոսյանն է, այսինքն այդ ոստիկանը պարզ չէ ինչ պայմաններում է ստացել այդ հրազենային վնասվածքը, որից նա մահացել է, երկուսը ստացել են հրազենային վնասվածք ՊՊՑ գնդում, որից մեկը դուրս է եկել իր ոտքով, թևից է ստացել այդ վնասվածքը, պարզ չէ նաև ոնց է մյուս հրազենային վնասվածքը ստացել։ Մենք ողբում ենք 3 ոստիկանի համար։ Ասում ենք դա դատապարտելի է։ Սաստացուր եք, ինչ չգիտեմ ինչ է, դուք դի պատասխան տակ, իրանք դատվելու են, մաուզերներով չգիտեմ ինչ է գիտելու դուք, եւ թող սաստածռերին հետևող, բևերին հետևող բոլոր մարդիկ հետևություն անեն։ Այդ ինչու է Նիկոլը իրենց բոլորի թողնում ազատության մեջ։ Ինչ են պայմանավորվել։ Չէ, Լենան Ազարյանն ու Արարատ Միրզոյանը ինչ են երաշխավորել։ Այդ շատ կարևոր է։ Այ ովքեր որ դուք։ Օրինակ Լենան Ազարյանն ու Արարատ Միրզոյանը իրանց հետ ինչ կապ։ Այո, այս հարցերի պատասխանը ստացեք ու հասկանաք, որովհետև տենց բան չի լինում։
պատահականություն նման բաներ Հիմա չեն։ ամեն ես շնորհակալ եմ իրենից վերջին ինֆորմացիաներն այդ Telegram կանալով ծավալը փոխանցում են ազատներ ինչ են գրում ազատները թող հայերը զգուշ մնան որ քաղաքացիական պատերազմը Հայաստան չտեղափոխվի կարելի է կարծել մեր ղեկավարը պետք է նստեր դրա մասին մտածեր ազատները հայերին իշքան են այստեղ այնքան պես պահին պետքա գլխավոր իր բաները Մենք Ղազախստանում ունենք բավականին լուրջ հայկական ներկայացվածություն բայց փաստացի մենք ինչպես տեսանք որ միջին արևելքում մեր գաղթօջախները քայքայվեցին ապա նմանատիպ մի բան է տեղի ունենալու հետխորհրդային տարածքում այդ թվում նաև Ղազախստանում մեր հայերը այնտեղ նույնպես լինելու են վտանգի տակ վաղ թե ուշ նրանք էլ այնտեղից կդուրս գան Բայց այս ամենի մեջ մեր ներկայությունը որպես պետություն մեր զինված ուժերով մեր համար բացարձակ աննպատակային է եւ բացարձակ նաեւ վտանգավոր է այս մասին մենք արդեն հիմա տեսեք թողեցիք Նիկոլին Գետ մեկ մարդ չպետք է գնար նրան իր ձայնը տար Կեղծեցին է ամեն ինչ արեցին բայց դա տեղի ունեցավ Հիմա մենք ամեն անգամ այս պատուհասի միջոցով մենք ոչ միայն Հայաստանում ենք վտանգի տակ դնում մեր հայրենակիցներին, այլ նաև Հայաստանից դուրս։ Հիմա Ղազախստանում մենք ունենք բավականին լուրջ ներկայացվածություն։ Եվ այդ բոլոր հայերը այս պահին ես համոզված եմ վախը սրտում կամ նստած են կամ արդեն մտադիր են տեղափոխել գնել այս վայր։ Տեսակետ կա սա հատուկ կարող է որ Հայաստանում ինչ որ հզում, ինչ որ բան լինի այստեղ քաղաքապետակներն հեռացնելու, որ ինքը արագ բերի պահանջի բերեն եւ Ղազախն ու Բելարուսն ու չգիտեմ ով գան այստեղ Ես այն հեղափոխության այսպես կոչված առաջի օրերին մի զանգված կար, որը իբրև իրենց դրսևորում էր որպես արևմտամետ եւ ասում ողջևորված էր որ տեսեք ռուսին այսպես արեց այսենգեն հեսա սենց կանի я там ասեք մենք խնդրում եմ ասեք ինչու է ուղարկել ինչու է Կրեմլին ռու կայքում Պուտինի կայքում տպագրված իր հայտարարությունը հիմա Նիկոլը վերջը ում ագենտն է Եթե տեսնում եք ում շահը գերակայեց Հայաստանում, Հայաստան աշխարհը ում Հայաստան աշխարհի Արցախ աշխարհի 80% առանց պատերազմ ում նվիրեցին, ջարդով ցեղասպանության մնացած հատվածը Հիմա թուրքերիների օգնությանը գնաց է հասել, կոռումպացված թուրքերի, այսինքն Նուրսուլտան Նազարբաևի այդ կոռումպացված թուրքը, որը գնացել է կոռումպացված թուրքերին, փաստորեն նույնն է, ինչ որ Լենինը օգնեց Աթաթուրքին, հիմա սա, ես չգիտեմ, Լենինի այդքան չի հասել, բայց դրա տիպի մի գործարք է փաստորեն տեղի ունենում։ Հիմա Նիկոլը գնացել է, պատկերացրեք, կոռումպացված թուրքերին օգնում է։ Ում հաշվին, մեր հաշվին, հայերի հաշվին, գումարած այնտեղ էլ հայկական բնակչություն ունեն, նրանց էլ դնում է վտանգի տակ։ Եվ այս ամենի հետ մենք նորից համակերպվում ենք։ Ինչ որ Ստյոպակար, Սաֆարյան, Խուշուդյան, ինչ որ այս մարդիկ կա, ճիշտ է։ Ուր են, բայց ինչ որ արևմտյան լավժեքներ, բան։ Շատ իմ գործընկերներն են եղել։ Ես կուզենայի լսեի նաև իրենց անուններ կա, ինչ որ Ստեփան, ինչ էր, քաղաքագետ էր։ Այնքան լավ մոռացել եմ դրանց անունները։ Եմ տեսադաշտից վաղուց գրողիցոցն են ուղված, այո։ Եվ դրանք թող խոսեն, եւ այլ քաղաքական ուժերը նույնպես, իրանց միայն կրճոններ, բոլոր քաղաքական կրճոններ։ Ես կուզենայի նաեւ այն 17 քաղաքական ուժը, որ Նիկոլի դեմ բողոքներ էր անում եւ ընդհանրապես այդ գործողությունների դեմ բողոքներ էր անում ես կցանկանայի նաեւ նրանք իրենց դիրքորոշումը հայտնեին այս վերջի Նիկոլի գործողությունների վերաբերյալ այսինքն մեր զինված ուժերի տրամադրելը կոռումպացված Նազարբաևին Ես կուզենայի նաև իրենց տեսեք Լիլի Մարգարյանը ես այստեղ կան մարդիկ որ իրենց խոսքը սովորաբար փոխանցում են Փաստորեն ինքը այսօր 70 հոգու ուղարկեց Նիկոլը, գիտեք որ այնտեղ վզում էր, սա անալ եւ ինչ հետեւություն է արել այս ամենից Լիլի
Մաղաքյանը, ասում է Մաղաքյանը։ Նիկոլ այսօր ասաց, այսինքն 78 եթե ուղարկեց, որ մարտի 1-ին Քոչարյանը մեղք չուներ։ Ավելին, պիտի իրան, այսինքն Նիկոլին սատկացած լինեին հենց այդ օրը։ Չէ, պաստոր իրանք հիմա գնում են, ընդվզում իրականացնողներին։ Հա, սպանելու, ծեծելու։ Հա, ճնշելու, այո։ Չէ, հիմա մի հատ հարց, բոլոր նրանք, ովքեր որ պաշտպանում էին այսպես կոչված Նիկոլի հեղափոխությունը։ Եթե այնտեղ հեղափոխություն է տեղի ունենում Ղազախստանում, բայց ձեր այդ հեղափոխական Նիկոլին չեք հարցնում, այ հեղափոխական, ուր ես գնում։ Մեր այնտեղ էլ է հեղափոխություն տեղի ունենում։ Թուրանի ծրագիրը իրականացնելու ուր է գնում։ Հասկաց չէ, մենք գիտենք, բայց եթե նրանք մտածում են, որ Նիկոլը հեղափոխական էր, եկել է, փրկել է իրենց նախկիններից, չգիտեմ, եւ այլն։ Հիմա հարց տվեք։ Չէ՞ որ Ղազախ ժողովուրդը նույն սցենարով ինքն էլ է ուզում ազատվել այդ իր կոռումպացված Նազարբաևների կլանից եւ այլն։ Հիմա ուր է ուղարկում ձեր։ Տեսեք, անմել էլի շատ դիպուկ նկատել, շնորհակալություն իրեն։ Նիկոլը եւ իր նիկոլականներ, բայց այդ Նիկոլը ասում էր, մեր բանակի մեջքը կոտրված է եւ մեր տղաները չեն կարող կռվել։ Բա ուր է ուղարկում մեր տղաներին, այն տղաներին, որոնք առանց օգնության 44 օր կռվեցին, ճիշտ է ասում, ինքն էր ասում։ Մեջքը կոտրված է, չեն կարող։ Հիշում եք, այս թրքահապատակն ասում էր, բանը կարող ամեն մի լճի համար դի կռվել։ Այո։ Ամեն բանը, այնտեղ նա Ես դիտավորյալ ասում եմ, իրավականի հանձնաժողովի նախագահ Վլադիմիրը ինչ չգիտեմ ինչա, ասում էր այդ բան տարածքներ են, էլ հենց հայրենիքի իր համար ասես մի հատ ինչ-որ անպետք ինչ-որ չգիտեմ ինչ բան տարածքներ են, դրա համար չեն գնանում այս մարդիկ բանան են կռվել։ Չէ, ես անդրամա պատկերացնում եք թուրքական շահի համար տրամադրում են հայկական զինված ուժերը, այսինքն հայ սպայական կազմը, այստեղ նույնն է, Լենինը Քեմալին տրամադրում էր զենք ոսկի, հիմա սա մեր զինվորներին անգին ոսկի են նրանք, այսինքն հայ տղամարդը այսօր այնքան է բացակայել մեր կյանքից, դրա համար ենք մենք այսպես թուլացել, հիմա նորից դու տրամադրում ես ինչի համար, նախագահ մի երբեք չեն թաքցրել իրաց թրքահապատակ լինել, թրքահաճ քաղաքականությունը, որոնք դա հրապարակային են արել, մոռացել են եւ կրկր չգիտեմ ինչը։ Շնորհավորանքները չեն մոռացել։ Այսինքն մեր երեխաների թափված արյունը ինչ արժեք ունի։ Եվ հիմա բոլոր նրանք ովքեր որ լռում են, հատկապես եւ ռազմական գործիչները, եւ քաղաքական գործիչները, ինչու է ուղարկել մեր զինված ուժերը Ղազախստան։ Ինչի համար։ Թուրքական ծրագիր պաշտպանելու համար, մեր ազգակիցների նորից վտանգի տակ դնելու համար։ Այդ կրճոններով ապրողներ, այդ անունները որտեղից կրճոններ, Նիկոլի եւ Թուրքի կրճոններով ապրող, այդ բառը այնքան այդ անդակտեղ բառ է լավ համա, բայց իրականում բաները իրանց է շատ մոտ։ Ինչ բացատրություն պիտի տան։ Հետաքրքիր է, ինչ է, ոնց է բացատրելու, որովհետեւ այս կողմից նայում ես թրքահապատակ բան, այն կողմից նայում ես ռուսի ոտքի տակ, այս կողմից նայում ես հակահեղափոխական ինչ որ քայլ է իրանց կերտվածքի, մյուս կողմից նայում ես թուրքական այդ բանը Նազարբաևական այս կլանին եւ ընդ որում այս նախագահն էլ է այդ նույն կլանից, այդ պաշտպանելու բանը, մյուս կողմից այս գազի այս հիմնական ծրագիրն է, որ պիտի մինչեւ Լոնդոն հասնի, գուցե այդ ծրագիրն է գնում իրականացնի, ինքը պիտի բացատրություն տա։ Ինքն էլ պետք է բացատրություն տա։ Եվ մարդիկ հետևություն անեն։ Բացի այդ, նաեւ մյուս կողմը, ով համաձայն չէ այս ամենի հետ, նրանք է պետք է բացատրեն հանրությանը ինչ է կատարվում։ Այսինքն, չէ որ քաղաքական գործունեություն ծավալողը դա այն անձն է, ով որ ունի բավականին տեղեկատվություն եւ ունի վերլուծություններ, նա իր խոսքի միջոցով, իր տեքստերի միջոցով հանրությանը պետք է բացատրի ինչ է կատարվում։ Եվ վերջ ի վերջո սա ամեն ինչի դեռ սկիզբն է եւ ինչ է մեզ սպասում, սա մեզ սպասվող գործողությունները, ինչպիսին պետք է լինեն, ինչպես մենք պետք է պատրաստված լինենք, ինչպիսի զինված ուժերով մենք պետք է դիմակայենք, որն է մեր մինիմալն ու մաքսիմալը, այս ամենի մասին նաեւ պետք է խոսվի, հանրությանը պետք է բացատրվի։ Թուրքերի հետ ընկերություն, եղբայրություն, բարեկամություն, ճանապարհների բացել
այս վիճակով չի լինելու։ Սա պետք է միանշանակ ասվի, որպեսզի մարդիկ հասկանան։ Եվ դրանից ելնելով մենք էլ պատրաստ լինենք դիմակայելու, մենք կարող ենք, նորից կարող ենք դիմակայել եւ ունենալ հաղթանակներ։ Հետևություն անենք եւ քայլել։ Շնորհակալություն, ունացեք մեզ հետ։ Քիչ անց մենք նորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն Տիկին Պոստանջյան, շնորհակալություն։